Իրադարձային նախատոնական օրերն ամփոփում է մոլորակլրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Անետ Կարապետյանն եմ բարև ձեզ 2017-ը դառնում է պատմություն տարվա վերջին օրերին ամփոփվում է արվածը իմի բերվում անելիքները իսկ մինչ այդ լծվում լավատեսությամբ իրար մաղթանքներ հղելով Լոռու Մասպետանի աշխատակազմի 2017 աշխատանքային տարուց մարզի գլխավոր Պաշտոնյան գոհ է ավանդույթ դարձած միջոցառման Արթուր Նալբանդյանը շնորհավորել է իր գործընկերներին եւ հանձնել շնորհակալագրեր 2017-ը ողջ աշխատակազմով ճանապարելու եւ գալիք տարվան ուրախությամբ ու ջերմությամբ դիմավորելու նպատակով այս տարի եւս Լոռու Մասպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ Մասպետանի աշխատակազմը մասնակից եղավ տոնական միջոցառման։ Մասպետ Նալբանդյանը շնորհավորեց աշխատակազմին, կարևորելով յուրաքանչյուր օղակի աշխատանքը, հույս հայտնելով, որ 2018-ին ջանքերը կկրկնապատկվեն եւ ավելի մեծ ձեռքբերումներ կարձանագրվեն մարզի գլխավոր կառույցի աշխատանքում։ Իրականում 2018-ին ավելի շատ աշխատենք, քան 2017-ին։ Համենայն դեպս կատարված աշխատանքի համար ուզում եմ ձեզանից յուրաքանչյուրին իմ շնորհակալությունը հայտնել, որովհետև եթե չլիներ ձեզանից յուրաքանչյուրի աշխատանքը, մենք երևի թե նման ցուցանիշներ չարձանագրեինք։ Իրականում անկեղծ բոլորիդ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում։ Որտեղ Լոռու Մարսպետյանը մի թիմ է, Լոռու Մարսպետյանը մի ընտանիքի արդեն, եւ մենք այս ընտանիքի ներսում յուրաքանչյուրս մեր գործը պատվով կատարելով ընտանիքի անունը եւ պատիվը բարձր ենք պահում։ Իսկ մեր ընտանիքը ընդհանուր դա Լոռու Մարսն է, եւ մենք պատասխանատվություն ենք կրում յուրաքանչյուրս Լոռու Մարսի եւ յուրաքանչյուր լոռեցու համար։ Այնպես որ ուզում եմ առիթը օգտագործել նաև բացի բարձր դրամատրությունը եւ իմ շնորհակալությունը ուզում եմ բոլորին ամանոյի եւ սուրբ ծնունդը շնորհավորել հաշվի առնելով մի կարևոր հանգամանք որ մյուս տարին շան տարին է իսկ շունը իր տեսակով ամենահավատարիմ կենդանին է այնպես որ ես ձեզանից յուրաքանչյուրից հավատարություն եմ խնդրում ուզում եմ որ դուք ընդհանուր առմամբ ձեր կյանքում լինեք հավատարիմ, պարզ, անկեղծ ու շիտակ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Արթուր Նալբանդյանը երկարամյա աշխատանքի եւ վաստակի համար շնորհակալագրեր հանձնեց Մասպետանի աշխատակիցներին՝ Սամվել Գրիգորյանին, Անուշ Խաչիկյանին, Սամվել Սոխակյանին, Արտակ Օհանյանին, Ադրինե Թայրյանին, Մհեր Մելիքյանին, Նունե Խաչատրյանին, իսկ աշխատանքային հմտություններ ցուցաբերելու համար Անի Ղազարյանին, Արշակ Բաղդասարյանին, Անի Բաղդասարյանին, Տիգրան Ավինյանին ու Արման Սարգսյանին։ Հանրապետության նախագահի կողմից էլ քաղաքական ու հասարակական կյանքում ակտիվ գործունեության համար Մասպետը պատվոգիր հանձնեց Լոռու Մասպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Վահե Դոխոյանին, ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանին և քաղաքաշինության վարչության, տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորքյանին։ Մասպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էր իր հերթին հուշանվեր հանձնեց մարզի ղեկավարին աշխատակազմի անունից շնորհակալություն հայտնելով մշտական հոգացության համար։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը գուգարած թեմի առաջնորդը ձերկ մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում Սուրբ Սննդի անտոների կապակցությամբ կարիքավոր 50 ընտանիքի աջակցություն է ցուցաբերել սննդի տեսքով։ Վաչե Մատինյանն է շառնակում։ Արդեն 7-րդ տարին է իրականացվում է գուգարած թեմի ձերկ մեկնիր բարեգործական ծրագիրը, որի շրջանակներում տարվա ընթացքում սննդային օգնություն է տրվում խիստ կարևոր ընտանիքներին։ Թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Ջուրջանի օրհնությամբ Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում ամփոփվեց ծրագրի 2017 թվականի և Սուրբ Ծննդյան տոնին ընդառաջ բազմազավակ կարևոր ընտանիքների ձմեռային հոգսերը թեթևացնելու նպատակով թեմի սոցիալական բաժինը և Նարեկացի երիտասարդաց միության կամավորները ձերկ մեկնեցին 50 ընտանիքի։ Ես ուզում եմ կրկին շնորհավորել մեր ազգաբնակչության նոր տարին և Սուրբ Ծնունդը։ Եմ մաղթում եմ, որ մեր հասարակության մեջ դադարի այլևս խոսել աղքատության մասին։ Ուստի անհրաժեշտ է, որ մենք ազգովին վերանայինք մեր ազգային իղձերը, ուխտը, նպատակները, որպեսզի ձերբազատվենք մեկընդմիջ աղքատություն հասկացողությունից և տնագային ավան կոչված թաղամասերից։ Այս ազգաբնակության այն խավն է, որ ամենախոցելին է և ապրում են շատ դժվարին ու ծանր պայմաններում։ Նրանք մշտապես ուշադրության կարիք ունեն և աջակցության։
մեզանից յուրաքանչյուրը պարտավորություն ունի Աստծո առջև և մեր ազգի առջև, որ հարևանին, մեր կողքինի նկատմամբ ուշադիր լինենք։ Մենք մեկս մյուսով պետք է զորանանք և պետք է աջակցենք։ Ահավասիկ այս միջոցառումը նոր տարվա և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ մեր ազգաբնակության այն ազնվագուն խավն է, որ ձեռք մեկնեց։ Մենք փորձում ենք ամենտարի տարբեր ընտանիքները ընդգրկել և ամենտարի նույն ընտանիքին չոքնել, այսպես ասեմ, հա։ Այլ թեպետ դա կախված է մեծ մասամբ մեզ դիմած ընտանիքներից, գուցե մեկ, որ ամենտարի դիմում է, էլ առավել կարիքի մեջ է հայտնվել, փորձենք իրեն էլ աջակցել, բայց փորձում ենք հնարավորինս ընդլայնել շրջանակները։ Դեկտեմբերի 18-ից Վանաձորի խոշոր խանութներում ծրագրի կամավորները զբաղվում էին սննդի հավաքագրմամբ, բացի դա քաղաքի տարբեր խանութներում տեղադրված գանձարակներից հավաքագրված գումարից և վանաձորցիների նվիրատվությունից գնվեց սննդամթերք և ձմեռային տաք հագուստ։ Վանաձորնի բոլոր այն խանութպաններին կամ սեպագանատերերին խանութների, ովքեր հնարավորություն ընձեռեցին, որ մեր կամավորականները, մեր երիտասարդները սնունդ և դրամ հավաքեն այս ընտանիքների համար։ Կրկին անգամ իմ շնորհակալությունը բոլորին և մաղթում եմ, որ մեկ օր առաջ մեր մարզերում, մեր քաղաքներում, մեր գյուղերում դադարեն այլևս նմանատիպ ակցիաները, այլ յուրաքանչյուր իր աշխատանքով, քրտինքով վաստակի և արժանավայել ու արժանապատիվ ապրի։ Մեզ վայել է միայն այդպես ապրել, այդպես կառուցել հայրենիք, ուստի մենք շարունակելու ենք աջակցություն այնքան ժամանակ, քանի թեր ունենք խոցելի այս խաղը։ Տա Աստվածոր մեկ օր առաջ ձերպազատվենք այդ աղքատություն կոչված հասկացողությունից։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում հավաքվել էին Գուգարաս թեմի առաջնորդ հանդիմած ընտանիքները, ովքեր նախապես ընտրվել էին տնայցերի ժամանակ։ Թեմի առաջնորդը նախորդության և Սուրբ Ծննդյան տոնին նվիրված բարեմաղթանքներ ուղեց ներկաներին, որից հետո հորդորեց չհուսալքվել և պայքարել հանուն իրենց զավակների բարօրության։ Որպես և մեր թողուկ մերոս պարտավարած և մի տանիս մեզ գործություն, այդ կրկյաս մեզ չարեն զիկոյ է արկայություն և զորություն և բար կարիդյանս ամեն։ Ծրագիրը գործում է շուրջօրյա, Վանաձորի խանութներում տեղադրված գանձանակներում յուրաքանչյուր ոք կարող է ձեռք մեկնել դիմացինին, և այս բարեգործական ծրագիրը կոչ է անում բոլորին անմասն չմնալ բարեգործության այս պատե առիթից։ Վաչո Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Վանաձորի ավականիների նախաձեռնությամբ այս տարի էլ ձմեռ պապն իր նվերներով այցելել էր Վանաձորի հանրակացարաններում ապրող փոքրիկներին, հետո նաև շնորհավորել առաքելություն Հայաստանի Լոռու մարզային կենտրոնի շահառուներին։ Ամանորն այն տոններից է, երբ հրաշքներն ու անակնկալներն ավելի մոտ են, սպասված են ինչպես մեծերի, այնպես էլ փոքրերի համար։ Վանաձորի ուսանողական հանրակացարանի այս փոքրիկն ասում է, որ նամակ է գրել ձմեռ պապիկին, ամեն ինչից շատ քաղցրավենիք է սիրում, ու հենց ձմեռ պապն իր ոտքով եկել է ու նվերներ բերել։ Նվերներ բերել է նաև ուսանողական հանրակացարանի բոլոր փոքրիկների համար։ Սիրելի թորնիկներին նվերներով ապահովելու գործում Ամանորի անակնկալ իրականություն է դարձել Հանրապետական խմբակցության Վանաձորի ավականու անդամների կողմից։ Ինչպես նախորդ տարիներին անհատապես, այնպես էլ այս տարի, այս հասցեի բնակիչների առօրյա հոգսերի դժվար ապրելակերպին տոնական տրամադրություն փոխանցելու համար նախաձեռնությունը դարձյալ անցկացվեց։ Երգում են, պարում ու արտասանում, ձմեռ պապին փորձում զարմացնել, պատմում, թե ինչքան բան գիտեն ու որ խելոք են եղել, ու նվերի հարկ է կստանան, ավելացնում է ձմեռ պապը։ Կել է շատ հեռվից, հեռավոր Լապլանդիայից, որպիսի շնորհավորին փոքրիկների գալիք նոր տարին։ Բոլորն էլ գիտեն, որ դեղին շան տարի է, տարին թող լինե մտերմության, հավատարմության տարի։ Առիթից օգտվելով շնորհավորում եմ բոլորիս գալիք նոր տարին, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Ուրախ մանկություն և կանաչ ճանապարհ, ուրախություն։
եւ առողջություն։ Անաձորի ուսանողական հանրակացանի մեծ ու փոքր բնակիչների նախատոնական տոնը ջերմությամբ լցնելուց հետո նախաձեռնողները եղան նաեւ Լագեր թաղամասի հանրակացանում։ Ողջույնի փոքրիկներ, ողջույնի սիրելի բարեկամներ, ողջույնի ցանկագիններ։ Այստեղ էլ երեխաները կանչով են սպասում մամանորյան մենասպասված հյուրին ու իրենց համար նախատեսված նվերները ժպիտով ընդունում։ Ու ամենամեծ ցանկություններից մեկն էլ է իրականանում՝ լուսանկարվում են աշխարհի ամենաբարի պապիկի, Ձմեռ պապի հետ։ Հա, փոխում է, երեխաները շատ են ուրախանում, ու անհամբեր սպասում էին Ձմեռ պապիկին, ու ձեր այդ Գալստյանը, հետո իրանց նվերներին էին սպասում երեխեքը, ու շատ են ուրախացել, շատ շնորհակալ եւ գոհ ենք ձեզանից։ Լինի խաղաղություն ու բոլորը ուրախ լինեն։ Ամանորն այն տոնն է, որին միայն փոքրերը չէ, որ սպասում են մեծերն էլ նույն հավատով, հույսով ու լավատեսությամբ են ընթառաջ գնում գալիք տարուն։ Առաքելություն Հայաստանի Վանաձորի կենտրոնում էլ ամանորի ամենասպասված հյուրը եղավ։ Ձմեռ պապը շնորհավորեց այս հարկի տակ գտնվող տատիկ պապիկներին մաղթելով առողջություն։ Այսօր մենք ունենք 125 շահառու, որոնք ճաշան են հաճախում, եւ ունենք 70 շահառու տնային սպասարկման, որոնց մենք ենք այցելում։ Եվ մենք ունենք ծրագիր Սիրահայերի փախստականների ծրագրով մոտ 20 ընտանիքի եւ Թալիշից եւ Սիրայից փախստականների նորից տան վարձի, հոսանքի վարձի դեղերի հարցով աջակցում ենք։ Նրանց առաջնախաղ երկինք, առողջություն։ Հաջերի դարձած ավանդույթ հանրապետական կուսակցության Վանաձորի քաղաքապետանի ավականու անդամների մասնակցությամբ այս տարի էլ ջերմությամբ անցավ, այն հավատով, որ ամանորին ոչ մի փոքրիկ առանց նվերի ու առանց ժպիտի չլինի։ Նախաձեռնությունը մեր ավականու հանրապետական խմբակցության կողմից էր, մեր հանրապետական խմբակցության ներկայացուցիչներով մենք արդեն մի քանի տարի է մասնակցում ենք, միշտ ամենթարաճում ենք, մեր փոքրիկներին ինչքան հնարավորության մեր սահմաններում ուրախացնում ենք եւ գտնում ենք, որ անապահով խաղերը միշտ ուշադրության կարիք ունեն։ Այսօր արդեն մոտ 60 երեխայի մենք նվերներ տրեցինք, ինչպես նաեւ անապահով խաղի առաքելության Հայաստանի հյուրասիրություն կազմակերպեցինք, բայց եւս 60 երեխայի կազմակերպենք նվերներ նոր տարուց հետո 5 նոր տարու ժամանակ։ Խմբակցության Վանաձորի ավականիների կողմից նախաձեռնված ծրագիրն ամանորին ընդառաջ փոքրիկներին տվեց ամանորի հեքիաթը՝ Ձմեռ պապից նվեր ստանալու բերկրանքը։ Ինչպես խոստովանում են նախաձեռնության հեղինակները, հաճելի զգացողություններ ու ժպիտներ նաև իրենց տրվեց, ովքեր նաև խոստանում են, որ անելու են հնարավորինս իրենց ուշադրության ու հոգացության տակ պահելու համար այս ընտանիքներին։ Իհարկե, եւ ուրախություն ապրեցինք, եւ ցավ ապրեցինք, որ մենք մեր շրջապատում ունենք նման երեխաներ եւ իհարկե ամեն ինչ պետք արվի 18 թվականին, որ ինչ որ մի ձեւով թեթեվացնենք այս հոգսը նման մարդկանց։ Եվ իհարկե տոնական նախաձեռնության վերջում հնչում են կախարդական բառերը։ Հիմա բոլորս խնդրում են միասին շնորհավոր ամանոթ եւ սուրբ ծնուն, շնորհակալություն իմ փոքրիկներին։ Անահիտ Կապետյան, Հավետ Պապանյան, մոլորակ։ Լուրում արսպետ Արտուրն Ալբանդյանի աջակցությամբ Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդների նախաձեռնությամբ տասնյակ երեխաների դեմքին այսօր ժպիտներ են հայտնվել։ Նախատոնական տրամադրությունը համակել է սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին, նրանց համար իսկական ամանորյա հեքիաթ ստեղծելով մանկական սրճարանում, որտեղ ամանորի սպասված հյուրերն են եղել եւ ամեն բան արվել է, որ նրանք նոր տարին եւս ուրախ սկսեն։ Հիշեցնենք, որ այս նախաձեռնությունն ամենամյա է եւ որպեսի այս տարի տոնական Երուսաղեմին մասնակից լինեն նոր երեխաներ։ Երիտասարդներն աշխատել են Լոռու Մարսպետանի, Տանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի հետ, նաեւ ընդգրկելով հասարակական կազմակերպություններում ներառված երեխաներին։ Հանրապետական կուսակցության կողմից արդեն ավանդույթ է դարձել այս միջոցառման կազմակերպումը եւ այն դարձել է տարվա մեջ իրականացրող մեր ծրագրերից ամենակարևորներից մեկը։ Շատ կարևոր է, որ Վանաձորում ապրող սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները եւս զանմասն չմնան տոնական Երուսաղեմից, տոնական տրամադրություններից եւ ամեն տարի փորձում ենք այլ ավելի ավելացնել երեխաների քանակը։ Տանվերը ոչ միայն երեխաներին, նաեւ մեզ բոլորիս մեծերից, քանի որ յուրաքանչյուր անձի կյանքում լավագույն նվերը դա երեխայի ժպիտն է։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Լոռու Մարսպետ Արտուրն Ալբանդյանին, ով աջակցել է մեր այս ծրագրին, ով աջակցում է տարվա մեջ իրականացվող գրեթե մեր բոլոր ծրագրերին։ Thank you.
ուրախացնելու։ Անչափ շնորհակալ ենք բոլոր ծնողների անունից շնորհակալություն ենք հայտնում, որպես մեր երեխաները գտնվել են ուշադրության կենտրոնում։ Մարիկին և բոլոր երեխաներին։ Ինչպիսին կլինի նախատոնական եղանակը, բոլոր տեղեկություններով պատրաստ է խոսել Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում նախատոնական տրամադրություն։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 30-ին 31-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 31-ի գիշերը, ինչպես նաև հունվարի 1-ից 2-ը ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Քամին հարավարևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան հնարագությամբ։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 31-ին և հունվարի 1-ի գիշերը կբարձրանա 4-ից 6 աստիճանով, սակայն հունվարի 1-ից 2-ը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Լեռու մարզում ամենուրեք կշարունակի պահպանվել արևային ջերմ եղանակը, գրանցելով դրական ջերմաստիճան բոլոր քաղաքներում։ Տաշիրում սպասվում է 1-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Ալավերդիում կդիտվի 2-ից մինչև 14 աստիճան։ Սպիտակում կգրանցվի 3-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Սեփանավանում ջերմաստիճանը կլինի՝ գիշերը 2 աստիճան, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Վանաձորում կդիտվի 1-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում կդիտվի արևային պարսկա եղանակ բացառությամբ առավոտյան թեթև անպամածության։ Գալիք տարում երկրագնդի բնակիչներն ականատես կլինեն 5 խավարումների, ինչպես արևային, այնպես էլ լուսնային։ Ի դեպ, լուսնային խավարումներից մեկը կդառնա 100-ամյակի ամենաերկար խավարումը։ Հաճելի և ուրախ հանգստյան և նախատոնական օրեր։ Ցտեսություն։